Որն է համակարգային կոռուպցիան, երբ որ օրինակ նախարարը կալանավորվում, փոխնախարարներ, աշխատակիցներ տվյալ կառույցի անցնում են կոռուպցիոն չարաշահումների գործով, դա ինչ է, եթե ոչ համակարգային կոռուպցիա։ Եկեք, գիտեք, նախ դուք հիմա մեղադրանքներ եք հնչեցնում, որոնք հաստատում եք ինչ-որ բաներ, որոնք որ ես այդպես չէի անի։ Եկեք սպասենք դատաքննությունը կավարտվի, կտեսնենք ով ինչ մեղավորություն ունի։ Կարող է պարզվի, որ օրինակ մի մասը մեղավոր են, մի մասը անմեղ են։ Դրա հետևանքները օրինակ կարող է լինեն։ Այնպես որ ձեր ձևակերպումները մի փոքր ավելի այդպես պնդում էին։ Ես կուզեի դուք ասեք ձեր գնահատման որն է համակարգային կոռուպցիան, ինչ պիտի լինի, որ օրինակ ընդունեք, որ դա համակարգային կոռուպցիա է։ Ես կարծում եմ, որ էկոնոմիկայի նախարարությունում չի կարող լինել համակարգային կոռուպցիա եւ կառավարությունում չի կարող լինել, իսկ եթե առանձին պաշտոնյաներ կամ առանձին պաշտոն զբաղեցնող մարդիկ, որոնք չէ գործառույթ են ինչ-որ տեղում իրականացնում, ինչ-որ բան այն չեն անի կամ միգուցե չարաշահեն իրենց դիրքը եւ պաշտոնը, ապա ես իհարկե բնականաբար պետք է պատժվեն, եթե իհարկե նման բան կա։ Մեստեղ սա սկզբունքային հարց է։